Արցախը նոր պետնախարար ունի։ Արցախի պետական նախարարի պաշտոնում նշանակվել է Նժդե Իսկանդարյանը։ Նշանակումն իրականացվել է մի ժամանակաշրջանում, երբ Արցախի իշխանության եւ արցախցիների շուրջ մարտահրավերները ոչ միայն չեն նվազում, այլև նոր փուլ են մտնում։ Այսօր զրուցելու եմ հենց նորանշանակ պետնախարար Նժդե Իսկանդարյանի հետ, հասկանալու ինչ ճանապարհային քարտեզ է նա առաջնորդվելու այս բարդ փուլում, ինչ առաջնահերթություններ է տեսնում, ինչ փոփոխություններ են սպասվում սոցիալական քաղաքականության մեջ։ Եվ ինչ զարգացումներ են եղել Հայաստանի կառավարության հետ տարվող բանակցություններում։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, նաև շնորհավորում եմ նշանակման կապակցությամբ։ Պարոն Իսկանդարյան, Սամվել Շահրամանյանի պաշտոնավարման ժամկետը լրացել է եւ դեռևս նոր անց չի առաջադրվել նրա պաշտոնում, հենց այս փուլում որն էր ձեր պետնախարար նշանակվելու առաջնահերթությունը։ Նախ, այսպես ասեմ, գիտեք, որ արցախցիները բախվում են բազմաթիվ խնդիրների, կուզենայի այդ մասով ավելի շատ այսօրվա խոսակցությունը ընդլայնվենք, առաջարկը ստացել եմ իր կողմից եւ ես չէի կարող խոսել պետական ինստիտուտների դերի մասին եւ չստանալ պատասխանատվություն, սա ինձ համար առաջին հերթին առաքելություն է։ Ես իմ ունակությունների, կարողությունների սահմաններում փորձելու եմ օգտակար լինել իմ ժողովրդին։ Այսինքն դուք առաջարկը ստացել եք Սամվել Շահրամանյանի կողմից։ Ինչու հենց դուք։ Ինչպես է մեկնաբանվել։ Կարծում եմ ճիշտ կլինի այդ հարցը ուղղել իրեն։ Իսկ ինչպիսին է լինելու ձեր ճանապարհային քարտեզը, որպես արդեն պետնախարար։ Ինչ եք նախատեսում անել առաջիկայում, ինչ ծրագրեր ունեք։ Ամեն ինչ անել, որպեսզի ամենօրյա ռեժիմով թեթևացնենք մեր հայրենակիցների խնդիրները, մեր օրակարգը բռնի տեղահանումից մինչ այսօր նույնն է։ Բախվում ենք բազմաթիվ խնդիրների, սոցիալական խնդիրների մասին է խոսքը, ինչպես գիտեք, մարտի 29-ի հանրահավաքից հետո մենք որդեգրել ենք մի ճանապարհային քարտեզ, որպեսզի կարողանանք մեր արցախցիների բնակարանային ծրագրի բարեփոխումներ իրականացնենք, որից հետո մենք ստացանք առաջարկ 2 ամսով երկարաձգել եւ միևնույն ժամանակ ստեղծել աշխատանքային խմբեր եւ համատեղ փորձել այդ խնդիրները լուծել։ Կուզենայի այդ մասով ինֆորմացիա տալ մեր հայրենակիցներին, այս ընթացքում հանդիպում ենք ունեցել կառավարության աշխատանքային խմբերի հետ 5 անգամ, քննարկել ենք այն բոլոր տեսակետները, ինչպես կարող ենք խնդիրները օր առաջ լուծել, ունենք դրական տեղաշարժեր բնակարանային ծրագրի շրջանակներում, ինչպես գիտեք, 158 բնակավայր արդեն դարձել է 4 միլիոնանոց գոտի, հիմնական քաղաքները դրանք խոշորների մասին կուզեմ անդրադարձ կատարեմ, Չարենցավանը, Բյուրեղավանը, Արարատը, Մեծամորը, Էջմիածինը, որտեղ որ մեր հայրենակիցները թվով ապրում են 13,000-ից ավելի արցախցիներ, առաջիկայում ունենք եւս խնդիրներ, բանակցությունները շարունակվում են, տեսնենք ինչպիսի լուծումներ կառաջարկի Հայաստանի կառավարությունը։ Միևնույն ժամանակ լուծվել է այն 82 ընտանիքների հարցը, զոհվածի ընտանիքների մասին է խոսքը, 1 տարուց ավել է, ինչ բանկերի հետ կապված խնդիրներ կան։ Հայաստանի կառավարությունը այդ մասով ամբողջ պարտավորվածությունը իր ուսերին է վերցրել, որը որ ողջունելի է։ Միևնույն ժամանակ բանակցում ենք պայթունով զոհված մեր հայրենակիցների կարգավիճակի հարցի լուծման համար։ Այս պահին չեմ կարող ասել, որ ունենք արդյունքներ, բայց դրական դինամիկա կա եւ գոնե բնակարանային ծրագրի մեջ առաջարկել ենք մի տարբերակ, որը որ նպաստավոր կլինի այդ ընտանիքների համար։ Երևի թե այսքանը, եթե կան հարցեր ընթացքում։ Այո, իհարկե, պարոն Իսկանդարյան, նախկինում արցախցիները ստանում էին 40+10,000-ական աջակցություն, ապա փոխվեց երկար բանակցություններից հետո, վրան տեղադրվեց, հետո բանակցությունները շարունակվեց եւ ստանում էին 42 ամիս, ստացան 40, դեռ այս ամիս չեն ստացել, երևի կստանան 40,000 դրամի աջակցությունը, բայց նաեւ հայտարարվել էր, որ հուլիսի 1-ից արդեն ծրագիրը փոխվելու է։ Կարող եք մի փոքր մանրամասնել ինչ ծրագրի մասին է խոսքը, ինչ խմբեր են ստանալու, ինչ ընդհանրապես ինչ գումարի մասին է խոսքը։ Ուրեմն այդ աջակցող ծրագիրը գործելու է թիրախային խմբերի համար,
պայմանական օրինակի համար ասեմ, որպեսզի մեր հայրենակիցների համար ավելի հասկանալի լինի, 4 հոգուց բաղկացած ընտանիքի եկամուտի ամբողջ զամբյուղը 220,000-ից եթե փոքր է, մեկ շնչի մասով 55,000-ից նվազ է, տրամադրվելու է եւս 40,000 եւ յուրաքանչյուր անդամի համար գումարվելու է 10-ական, 1000-ական դրամները։ Այս պահին խնդիրներ ունենք ծրագրի հետ կապված, մեր հայրենակիցները դիմում են, որ համատարած մերժում են ստանում։ Այդ խնդիրների մասին բարձրաձայնել ենք, խոստացել են առաջիկա օրերին լուծում գտնել։ Ծրագրում նշված էր, որ առաջին տեղահանված անձը կստանա 40,000, մնացած անդամները 10,000-ական։ Առաջին տեղահանված անձ ասելով, ինչ է դա նշանակում ընդհանրապես։ Այդ ծրագիրը, տեսեք, նախկինում այն ծրագիրը, որը բոլորը ստանում են 40 պլյուս 10,000 դրամական աջակցությունը, այժմ գործելու է մասնակի 18-ից 63 տարեկան անձիկ, այդ ծրագրի շահառուչ են։ Այսօրվա ծրագրով 40,000 դրամական աջակցության մասին է խոսքը։ Իրենք հիմնավորում են, որ այդ անձիկ կարող են եւ աշխատել, բնականաբար դա մեզ համար ընդունելի չէ, մեր հայրենակիցները ամեն ինչ անում են, որպեսզի ապրեն մեր հայրենիքում եւ մեր գերխնդիրն է, որպեսզի մեր հայրենակիցները չարտագաղթեն, արցախցիների հարցը տակ պահենք, բարձրաձայնենք միջազգային հարթակներում, տեսնենք առաջիկայում ինչպիսի փոփոխություններ կառավարության կողմից կլինեն, բանակցությունները, ինչպես նշեցի, շարունակվում են։ Այստեղ խնդիր ունենք քաղաքացիության հետ կապված, գիտեք, որ երկարաժամկետ լուծումը ինքը, մենք առաջարկել ենք այլ մոդելով լուծումներ, որը որ երկար ժամանակ չի պահանջի, լինելու են հերթեր, քանի որ առաջիկայում փուլային տարբերակը դուրս է գալու, այսինքն խմբեր չեն լինելու, ովքեր 26-27 թվականների շահառու են բնակարանային ծրագրի եւ բոլորը կարող են քաղաքացիություն ստանալ եւ օգտվել այդ սերտիֆիկատներից։ Միևնույն ժամանակ բնակարանային ծրագրի հետ զուգահեռ զբաղվածության հարցն է, որ շատ կարեւոր է։ Ինչպես գիտեք, մեր հայրենակիցները Արցախում զբաղվել են գյուղատնտեսությամբ, անասնապահությամբ եւ այսօր էլ այդ մարդիկ մտադիր են նույնն անել Հայաստանի Հանրապետությունում, ուղղակի հնարավորություն է պետք այդ մարդկանց օժանդակել, ձեռք մեկնել, ներկայացրել ենք ծրագիր, որով որ կառավարությունը կարծում եմ կընդունի դա եւ մեր հայրենակիցները որոշակի բանկերի հետ կապված խնդիրներ չեն ունենա եւ այդ առումով եւս նպաստավոր պայմաններում կհայտնվենք։ Իսկ դուք ընդհանրապես արդեն որպես պետնախարար ինչպես եք գնահատում հենց հուլիսի 1-ից նորից այս ծրագիրը, որ ինչպես եք գնահատում։ Այնինչ խորհրդի հետ կարողացանք անել, չեմ կարծում, որ ամբողջությամբ մեր հայրենակիցների սպասելիքները արդարացրել ենք, բայց կարծում եմ չնկատել արդյունքները եւս ճիշտ չի լինի։ Բնականաբար բավարար չեն, կառավարության կողմից այսօրվա ծրագրերը ունեն տեխնիկական մի շարք խնդիրներ, բանկերի հետ կապված խնդիրներն են ամենակարևորը։ Ինչպես գիտեք, նախկինում մեր հայրենակիցներ ունենալով սերտիֆիկատներ չէին կարողանում իրացնել, քանի որ բանկերի հետ խնդիրներ էին առաջանում, նրանք լինելով Արցախում հայտնվելով սերտցուցակներում, այդ խնդիրները լուծում չէր ստանում։ Այժմ այդ հարցը լուծվել է մասնակի, այսինքն եթե տվյալ անձը գտնվում է սև ցուցակում եւ ունի սերտիֆիկատ, նա կարող է իրացնել, միայն այստեղ հավելյալ գումարի մասով խնդիրը չլուծվել։ Իսկ ինչքան է ձգվելու այս աջակցությունը։ Այս աջակցությունը հուլիսի 1-ից արդեն այդ 40,000-ը դառնալու է 30,000 եւ այն երկարաձգվելու է մինչեւ դեկտեմբերի 31-ը։ Իսկ այդ մասով խոսակցություն իհարկե նրանք ունեցել ենք, նրանք ընդառաջ չեն գնացել ցավոք սրտի։ Այդ իսկ պատճառով խորհուրդը 3 հայտարարեց իդեմս պարոն Մարգարյանի, որ ամսի 23-ին խորհուրդը հանդես կգա հայտարարությամբ, մեր պայքարը շարունակվում է, ինչպես խոստացել էինք, ուղղակի պետք է ժամ առաջ որոշակի դինամիկա ապահովել եւ փորձել խնդիրներ լուծել։ Այս առումով կատարվել է որոշակի աշխատանք։
Նաև ուզում եմ գրքին անդրադառնանք ձեր նշանակմանը պետնախարարի պաշտոնում, արձագանքները չուշացան, ավելի աչքի ընկնողը քպական պատգամավոր Հասմիկ Հակոբյանի գրառումն էր Facebook-յան իր էջում, մեջբերում եմ, անընդհատ կարդում ենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքում նշանակվում են Լեռնային Ղարաբաղի պետնախարարներ, ձևավորում են խորհրդակցական մարմիններ, հնչում են հայտարարություններ ինքնիշխանության, իրավահաջորդության, անգամ պետական գոյության մասին։ Սեպարատիստական կառույցները ոչ միայն հակասահմանադրական են, այլ նաև սպառնալիք են պետական ամբողջականությանն ու կայունությանը։ Ինչպես կմեկնաբանեք եւ հատկապես ուզում եմ ուշադրություն դարձնենք սեպարատիստական բառի վրա, որը ադրբեջանական խոսույթ է։ Ինչպես գիտեք, այդ մասով ինչքանով որ ես եմ տեղյակ, ադրբեջանական կայքերն են վատ արձագանքել եւ այդ տիկինը դա եւս մեկ անգամ գոնե ինձ համար փաստում է, որ ես ճիշտ որոշում եմ կայացրել եւ ընդունել եմ այդ անկեղծ ասած չեմ ընդունում պաշտոն բառը, որովհետեւ այսօր պաշտոնը այլ ձև է հնչում, Արցախում բոլորս էլ գիտենք ռեսուրսներ, այսօր չկան ռեսուրսներ, բայց կա մեծ պատասխանատվություն։ Ես իմ մասով վերցրել եմ այդ պատասխանատվությունը, չգիտեմ ինչքանով կարողանամ ծառայել իմ հայրենակիցներին։ Գոնե ուրախության համար կարող եմ ասել, որ մարդիկ կան գնահատում, հասկանում են եւ մեր կողքին են եւ ուղղակի մի հարց այդ տիկնոջը մինչ օրս ինքը քանի այցելություն է կատարել Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին եւ տեսել ինչպիսի իրավիճակում են այդ մարդիկ ապրում։ Այսքանը երևի թե շատ անդրադառնալու կարիք էլ չեմ տեսնում։ Այլ ավելացնելու բան ունեք, որ մեր հայրենակիցները միայն կարող եմ ասել, որ առաջիկայում պայքարը շարունակվելու է լինելով պետնախարարի պաշտոնում, լինելով խորհրդի կազմում, լինելով շարքային քաղաքացի, ամեն ինչ անելու եմ, որպեսզի օգտակար լինեմ իմ հայրենակիցներին։ Շնորհակալ եմ շատ։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի Արցախի նոր պետնախարար Նժդե Իսկանդարյանի հետ։